Պարոն Բաբայան, արդեն տևական ժամանակի արցախցիները կարողացան հատել սահմանը եւ վերադառնալ Հայաստան։ Իրենք այստեղ են, բայց տարբեր խնդիրներ ունեն, բնակության հարցից մինչեւ իրենց ծնունդի հարցը չեն կարողանում լուծել։ Դուք ինչպես եք պատկերացնում արցախցու կյանքը Հայաստանում։ Օրինակ մի հատվածը կա, ընդհանրապես չի պատկերացնում։ Այսօր նույնիսկ Նիկոլ Փաշինյանը հրապարակեց, որ մոտավոր 2500 արցախցի արդեն լքել է Հայաստանը։ Իրենք մնալու են այստեղ, թե ըստ ձեզ բոլորը կարտագաղթեն։ Դա կախված կլինի Հայաստանի պետության քաղաքականությունից, նրանք կմնան Հայաստանում, թե նրանք կլքեն, սա մեկ, որի մասին ես խոսել եմ։ Երկրորդ խնդիրը նա, որ մենք պետք է մանավություններ վարենք Ադրբեջանի հետ, վերադառնալու խնդիրը հասկանանք, եթե մենք ստանալու ենք կարգավիճակ Ավտոնոմ ռեսպուբլիկայի ու վերադարձի հարցը կմուծի, եթե ոչ, ապա Հայաստանում պետք է կարողանանք այդ խնդիրը լուծել։ Իսկ ինչպես պետք է բանակցենք, միշտ ասում բանակցենք, այդ մարդկանց անվտանգության հարցը լուծենք, ու այդ բանակցողը չկա, այդ խոսացողը չկա, ի վերջո մենք հայտնվեցինք այս իրավիճակում փայլարար։ Մենք ունեցել ենք այդ մարդը եւ բանակցել ենք, ուղղակի գործող իշխանությունը, որը դուք ասում եք նախկին, նրանք ներկա իշխանություն են, այլ ոչ թե նախկին, ամեն ինչ արել են, հա, ովքեր Բաքուն են, հա, Արայք Հարությունյան Բաքուն, բոլորը միասին, դեռ առանձին, բոլորը միասին են արել, ամեն ինչ արել են, որ այդ բանակցությունները չստացվի եւ չլինի։ Դա իրանց պրոբլեմն է, այսինքն ինչ են արել, իրանք չեն նստել սեղանի շուրջ, իրանք ուղիղ չեն գնացել բանակցությունների Ադրբեջանի հետ, եւ այլն, դրա համար ստացել ենք այն, ինչ որ ստացել ենք։ Այսինքն ըստ ձեզ Ադրբեջանը պատրաստ է այդ բանակցություններին, հայկական կողմը պատրաստ չէ Արցախի իշխանությունը պատրաստ։ Հիմի քննություն է գնում այդ հարցով, քննությունը գավաթ դուք տեղյակ դրեք, հիմի պետք չէ ավարտել։ Այո, պատրաստ է Ադրբեջանը ձեր այդ բանակցը, դուք չեք բանակցի։ Հիմի բանակցությունները ընդանում է, դա քննությունը ընդանում ճշտվի այդ ամբողջը։ Այսինքն դուք հույս ունեք, որ մենք նոր կվերադառնանք այդ բանակցություններ սեղան, արցախցիները հետ կգնան Արցախ։ Դուք կարծում եք, որ դա իրականություն կդառնա։ Ես հույս ունեմ, որ Ավտոնոմ Ռեսպուբլիկայի շրջանակում հնարավոր է բանակցություն վարել ու վերադառնալ, և հույս ունեմ, որ Հայաստանի Զանգեզուրից մինչև Երևան այդ ժողովրդին նորմալ վերաբնակեցնել։ Երկուսն էլ չեմ բացառում, նայած քաղաքական ղեկավարությունը Հայաստանի ինչ որոշումներ է կայացնել։ Իսկ Հայաստանի իշխանությունը պատրաստ է ձեզ արցախցիների հարցերին լուծում տալ, բնակարանով ապահովել, ասեցի ստնունդով, իրենք անչափ անթիվ խնդիրներ ունեն այստեղ, տեսնում եք այդ պոտենցիալը այս իշխանությունների, Հայաստանի իշխանությունների։ Դեռևս ոչ, չեմ տեսնում։ Իսկ դուք իրենց հետ որևէ կապ առնչություն ունեք, որ դուք լինեք բանակցող այդ հարցերը լուծելու արցախցիների, մեր իշխանությունների եւ արցախցիների հարցերը։ Որևէ կապ չունեմ գործողությունների հետ։ Լավ, որպես պատերազմի մասնակից, որը գիտի էլի մեր թշնամիների, ինչ է կարծում հաջորդը լինելու այդ Զանգեզուրի միջանցքի Հայաստանի վրա հարձակման հարցը։ Չեմ Ալիևի խոսքերից ինչ եք ասում։ Չեմ գտնում այս փուլում, որ ինչ-որ նման գործողություններ կարան։ Հայաստանի վրա հարցակումը բացառում է։ Այս փուլում բացառում է։ Ինչից եք ենթադրում, օրինակ Ալիևի հայտարարությունների աշխագուշակը։ Դեք հարց եք տալիս, ես ձեզ հարցի պատասխանն եմ, դուք ասում եք ինչից եք ենթադրում։ Ինձ այս կարծիք եք հարցում, ես իմ կարծիքը ձևակերպում եմ, ասում եմ, ես չեմ տեսնում այս փուլը։ Մեկ էլ երկրորդ հարց եք տալիս, ինչից եք ենթադրում։ Դե ես նկատի ունեմ հայտարարություններից Ալիևի այդպես չի հնչում, ինքը օրինակ դրան զուգորդում է Էրդողանի հայտարարությունը, որ ասում է մեզ խոստում եք տվել, մեզ միջանցքի հարցը դեռ կա լուծելու, եթե չլուծվի անգամ Նիկոլ Փաշինյանը ասեց էսկալացիայի հարց կլինի նորից։ Եթե մենք չգնացինք վերաբնակեցնելու Արցախի ժողովրդը Զանգեզուրում եւ Երևանում, էսկալացիա էլ ալինելու, հլա մի ուրիշ բան էլ ալինելու։ Դա համար ես խորհուրդ եմ տալիս, մեր իշխանությունները սկսեն ուղղով մտածել։ Եվ այս հարցը պետքա տամ, ինչպես ձեզ հաջողվեց սահմանը հատել, իսկ նախկին նախագահներին Դավիթ Բաբայանին, Ռուբեն Վարդանյանին չհաջողվեց գալ, նույնիսկ ասում են, հնչում են մեղադրանքներ ձեր հասցեին, որ ձեր հայտարարություններից հետո ադրբեջանցիները սկսեցին ավելի ստուգել սահմանը եւ պաշտոնյաներին կալանավորել։ Ուրեմն ես
ստեղծեց քնտրեի որպես լրագրող։ Ես որ եկել եմ Հայաստան, երկու դուք, այդ հենց դուք ձեր լրագրողական միջոցները գրել եք, որ Սամվել Բաբայանը Երևանում է, և ոնց է անցել, և ինչ է արել, մեկը գրել է, որ կնդան շորերը հագել է, մեկը գրել է, որ բարի բան, 50 վերսա եք գրել, բոլոր լրատվական երկու, իչեր ես, ասինքն ես ոչ թե հայտարարել եմ նրանից հետո իրանց փակել են, այլ դուք երկու օր Ադրբեջան նամակ եք ուղարկել բոլորը, հա, վերցրեք հրապարակ թերթի գրածը և վերցրեք Ադրբեջանի լրատվականը, որ արտատպել է, և ինչա գրել ընդեղ, ու դուք պարզ հասկանալու եք, որ դուք եք ամեն ինչ արել, որ այդ մարդկանց զերբակալ է, մեկ, որովհետև այդ մարդիկ, որովհետև բան չեղել, որ ինչ որ մարդկանց զերբակալ է, և որ դուք դա սկսել եք արծածել, լրատվական միջոցները, իրանք ասում են լավ բան է, ծած կարելի է ինձ զերբակալ է։ Ձեր հանրային հեռուստաընկերության հայտարարությունը որևէ կապ չունի։ Ես նույնիսկ եմ ձեզ խնդրում, ասում եմ, երկու ես Երևանում չեմ խոսել, վերցրեք ձեր հայտարարությունները, ձեր լրատվական միջոցները և վերցրեք այդ օրերին Ադրբեջանի լրատվական միջոցները, տեսեք ձեր գրազները արտատպվել են դեռ, ես դրանից հետո եմ խոսել, սա մեկ, երկրորդ, երբ որ ասում եք, ինչի իրան չեն ձերբակալել, ինչի պետք է ինձ ձերբակալեին, այն շենքը, որտեղ իրանք իմ նստած է, 26 տարեկան եմ եղել, որ ես դեռ նստել եմ։ Բաքվի Բերդ։ Բաքվի Բերդ, Բաքվի ԿԳԲ-ի շենքն է, եթե ով որ չի իմանում, իմանա, այնտեղ 6 ամիս նստած եմ եղել ես, այնպես որ որովհետև խնդիր չեմ տեսում, ես պարզ ասեցի, ես անցել եմ ոնց որ ցանկացած քաղաքացի, այ դուք հնարավորություն ունեք և քաղաքական ուժերը դիմեն Բաքվին, ասես խնդրեն, որ Բաքուն հրապարակի տեսաժապավեր է, Սամվել Բաբայանը ոնց է անցնում սահմանով, հենց հրապարակի բոլորը լեզուները կուլեք տալու նստեք, դրա համար ասում եմ, եկեք չխոսենք դրա մասին, անցել եմ ոնց որ ցանկացած մի քաղաքացի, հիմի խիչ եմ բռնել, զանգեք Բաքու, ասեք, խիչ եք բռնել այդ մարդը, այդ մարդը անցել է, չեք բռնել, բացատրեք, խիչ եք բռնել, թող իրանք ձեզ բացատրեք, ես չգիտեմ, խիչ եմ բռնել։ Իսկ ինչ հույսեր կա, ում որ կալանավորել են, ձեր այն ոչվածներ են դրել, Արայիկ Հարությունյան նախագահներ, ինչ է իրենց սպասվում ձեզ առաջիկա։ Ես դատավոր չեմ Ադրբեջանի, Ադրբեջանի դատավոր չեմ, որ ես իմանամ իրանց ինչ է սպասվում, իրանց դատա սպասվում, իմ պատկերացումով ինչը, որ իրենց պետք է դատել։ Իհարկե, ես ճիշտ չեմ համարում, ես ասել եմ իրանք պիտի գանցնեն, ստեղ դատվեին իրանց արազների համար, ինչ որ արել են, իրանք պիտի գային Հայաստանում դատվեին, որտեղ են ինչ որ արել են, նահանցագործությունը, երկիրը վերցրել եք հանձնել Ադրբեջանի։ Բայց իշխանությունը մեր մեղադրում է դաշնակների Սամվել Շահրամանյանի գլխավորությամբ։ Ճիշտ անում, ճիշտ անում, որովհետև այդ իշխանությունը Սամվել Շահրամանյանին, դաշնակությանը ես անձամբ խնդրել եմ, որ իշխանությունը մեզ տա, հանձնեն ինձ, չեն տվել։ Որ դուք լինեիք, մենք Արցախ էինք ունենալու։ Իհարկե, իհարկե։ Չեք բացահայտում, ինչ ձևով էինք մենք ունենալու այդ պատճառը։ Բարելով, բարելու ենք, մնալու էր մեզ Արցախ, ինչ անշակում չեք բացահայտում, քիչ եմ բացահայտում, բայց ժամանակ ասում եմ քննություն ա գնում ճշտելու համար, որովհետև ես այն ինչ որ հմեկով հայտարարել եմ, հիմի գնում ա այդ ընթացքը, քննությունը պարզ են, հնարավոր էր մնալ, հնարավոր ա որ մենք Ադրբեջանի հետ բանակցում էինք, դա իրականություն է, թե չէ, եւ այլն, չէ, բայց դուք չարեցիք դա ու ամբողջ լրատվական միջոցները ընդդիմադիր պատվերով, պատվերով հարսանիք արեք, հիմի Ղարաբաղը կորցրել եք, շարունակում եք պատվերով արձանիքը, ասում եմ ինչ եք պատվերով արձանիք անում, եթե ձեզ թվում է դրանից ես ինձ վատ եմ ուզում, սխալվում եք։ Մենք մեր տեղեկություններն ենք հրապարակում, հետո ձեզ չենք գտնում, մենք ճիշտ ենք գտնում, սուտը չի կարելի։ Քոչարյանի հետ չի եղել խոսակցություն, որ դուք գնաք բանակցող լինեք, միջնորդ Անդրանիկ Քոչարյանին։ Որովհետև դեպքում Անդրանիկ Քոչարյանի հետ ես նման բան չեմ խոսացել, տեղյակ չեմ ինչից է խոսում, այդ ստեղ էլ հերիք է տարածեք։
Չէ, որ դուք օրինակ դիմել եք, ու մեկ դիմի ասել եք, խնդրում եմ, իսկ ոչ մեկին, ես ոչ մեկին չի կարող դիմեմ, ես Ղարաբաղում քաղաքական ուժ եմ, գործունեություն եմ ծավալել, ես քննարկել եմ նախագահի հետ Ղարաբաղի ու սկսել իմ գործունեությունը, ոչ մեկին չեմ դիմել, եթե որը չէ մեկին դրումա, որ ես պիտի դիմեմ ստեղի ես փալազներին, ես որ խոսում եք Յակոբը ընդդիմադիր ուժ եմ, սխալում եմ, սխալում եմ, երբ մարդիկ են այդ երկիրը վարի տվել, բաղուց, 20-ականի տարի է դրանով է զբաղված, Արցախին էլ Հայաստանի հին իշխանություններ բոլորը միասին բերել են այդ վիճակին Արցախը, գնացեք նայեք, տեսեք ինչ են արել և ոնց են արել, միջև վերջը չեն ուզեցել, որ տան ուրիշի, որտեղ որ տան կարող է բացահայտվի իրանց արած 23 տարվա հանցագործությունները, եթե մի օր մենք հասնենք դրան, բացահայտվելու, եթե չհասանք, իհարկե չի բացահայտվում։